Բարև ձեզ, հարգելի ուղդիրներ, դուք լսում եք արվեստի երանգներ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Նվագարանների ստեղծման պատմության ու լեգենդների նվիրված շարքից այսօր խոսելու ենք մի երաժշտական գործիքի մասին, որով ժամանակին գերված են եղել թագավորներն ու կոմպոզիտորները, սակայն այն շուտով մոռացության է մատնվել և փոխարինվել մեկ այլ գործիքով։ Այդ նվագրանն է «Բլոկֆլեյտան» կամ «Ֆլաուտո դոլչեն», որն իտալերենից թարգմանաբար նշանակում է «քաղցրահնչյուն ֆլեյտա»։ Ինչպես մի շարք երաժշտական գործիքներ, այնպես էլ բլոկֆլեյտայի ստեղծման նախապատմությունը անթեղված է դարերի խորքում։ Թե ով է ֆլեյտայի այս տեսակի գյուտարարը, ցայսօր հայտնի չէ։ Վաղ շրջանի բլոկֆլեյտաների կառուցվածքի մասին մասնագետներն այսօր կարծիք են կազմում ըստ միջնադարից մեզ հասած կտավների, որտեղ հիմնականում պատկերված են մեկ կամ ավելի բլոկֆլեյտաներով հրեշտակներ, երբեմն տիրամուր շուրջը խմբված։ Չի պահպանվել նաև 15-րդ դարից առաջ նոտագրված որևէ ստեղծագործություն գրված այս գործիքի համար։ Սակայն որոշ աղբյուրներից հայտնի է, որ արդեն 14-րդ դարում բլոկֆլեյտան նվագախմբերի հիմնական փայտե փողային նվագարանն էր։ 1940 թվականին Նիդերլանդների Դորդրեխտ քաղաքի դղյակներից մեկի մերձակայքում հայտնաբերվել է մեզ հայտնի առայժմ ամենահին բլոկֆլեյտան։ Դղյակը բնակեցված է եղել 1335-ից 1418 թվականներին։ Այժմ այդ տարածքն ուսումնասիրում են որպես հնավայր, որի պեղումների ժամանակ էլ գտել են դորդրեխտյան բլոկֆլեյտան։ Տասնվեցերորդ դարում բլոկֆլեյտայի կառուցվածքը ենթարկվել է մի շարք փոփոխությունների, որի հետևանքով գործիքի հնչերանգը դարձել է էլ ավելի հագեցած։ Նույն շրջանում ի հայտ են եկել նվագարանի մասին առաջին ուսումնական ձեռնարկները։ Բլոկֆլեյտայի համար կոթողային գործեր են գրել Անտոնիո Վիվալդին, Գիորգ Ֆիլիպ Տելեմանը, Ալեսանդրո Մարչելոն, Ջովաննի Սամարտինին, Յոհան Սեբաստիան Բախը և հանրահայտ այլ կոմպոզիտորներ։ Սակայն ժամանակի ընթացքում նվագախմբերն ընդլայնվել են, գործիքների քանակը բազմապատկվել, և երաժիշտները նկատել են, որ բլոկֆլեյտայի ձայնը կորչում է այդ բազմության մեջ։ Միևնույն ժամանակ սովորական ֆլեյտայի հնչողությունը անհամեմատ բարձր էր, տեխնիկական հնարավորություններն ու ձայնածավալը, դիապազոնը, ավելի մեծ։ Ուստի շուտով բոլոր նվագախմբերում բլոկֆլեյտան փոխարինում են սովորական ֆլեյտայով։ 18-րդ դարի երկրորդ կեսից բլոկֆլեյտան գրեթե մոռացության է մատնվում։ Դոլմեջ ազգանունը այսօր շատերին հայտնի է որպես երաժշտական գործիքներ արտադրող կազմակերպության անվանում, սակայն քչերը գիտեն, որ այս ազգանունը կրող մարդու մեծագույն ջանքերի շնորհիվ է բլոկֆլեյտան ապրել իր վերածննդի նոր շրջանը։ Արնոլդ Դոլմեջի մանկությունը հիմնականում անցել է Ֆրանսիայում հոր հիմնադրած երաժշտական գործիքների փոքրիկ արտադրամասում։ Այստեղ է փոքրիկ Արնոլդն առել ջութակի առաջին դասերը, այնուհետև ուսումը շարունակել է Լոնդոնի թագավորական երաժշտական քոլեջում։ Ուսման տարիներին երաժիշտը տարվել է հնագույն գործիքներով և լրջորեն զբաղվել դրանց քարոշչությամբ։ Նա առաջիններից է հնագույն դասական երաժշտությունը կատարել ոչ թե ժամանակակից գործիքներով, այլ աուտենտիկ ոճով, այսինքն միջնադարյան այն նվագարաններով, որոնց համար դրանք ի սկզբանե գրվել էին։
Դոլմեջի երազանքներից էր մարդկությանը հայտնի բոլոր մոռացված երաժշտական գործիքները վերստեղծելը, որի ուղղությամբ մեծ աշխատանքներ էր տանում։ 1893 թվականին նա ստեղծում է իր առաջին նվագարանը՝ «Լյուտնյան», որին հաջորդում են «Կլավիկորդն» ու «Կլավեսինը»։ Երանդուն երիտասարդն իր գիտելիքները կատարելագործելու համար երկար տարիներ ճանապարհ ուղղում է և աշխատում երաժշտական գործիքներ արտադրող մի շարք գործարաններում։ Մեծ Բրիտանիա վերադառնալուն պես Դոլմեջը բացում է գործիքների սեփական արհեստանոցը, որը հետագայում դարձել է հնագույն նվագարաններ ստեղծող Եվրոպայի ամենախոշոր ձեռնարկությունը։ Արնոլդ Դոլմեջի բոլոր 4 զավակներն էլ զբաղվում էին երաժշտությամբ։ Նրանք հաճախ կազմակերպում էին ընտանեկան համերգներ, որի ժամանակ գործածում էին հոր նվագարանների ընդարձակ հավաքածուն, քննարկում էին հին ու նոր գործիքների հնարավորությունները, տարածում դրանք ու ստեղծում նորերը։ Ասում են, հենց այս ժամանակ տեղի ունեցել մի փոքրիկ իրադարձություն, որը սակայն շրջադարձային է եղել բլոկֆլեյտայի հետագա պատմության համար։ Մի անգամ Դոլմեջի որդիներից Կարլը երկաթուղու կայարանում է թողնում իրենց ընտանեկան բլոկֆլեյտան։ Երբ տղան նկատում է կորուստը, անմիջապես շտապում է կայարան, փնտրելու իր սիրելի գործիքը, սակայն չգտնելով այն, վրդովված վերադառնում է տուն ու հորը պատմում կատարվածի մասին։ Արնոլդը, տեսնելով որդու տրտմությունը, խոստանում է նույնությամբ վերստեղծել կորցրած բլոկֆլեյտան ըստ պահպանված հին գծագրերի։ Եվ ահա 1919 թվականին Արնոլդ Նիրոկ կարողանում է կատարելապես վերակերտել նվագարանը։ Այս դեպքից հետո նա որոշում է բլոկֆլեյտաներ պատրաստել նաև վաճառքի համար։ Դոլմեջների շնորհիվ գործիքը լայնորեն տարածվում է, սկսվում է բլոկֆլեյտայի զարգացման նոր փուլ, իսկ Արնոլդի որդին Կարլը հասուն տարիքում հիմնադրում է Մեծ Բրիտանիայի բլոկֆլեյտահարդների ընկերությունը։ Հորմայից հետո նա գլխավորում է նաև ընտանեկան գործարանն ու դոլմեջների հնագույն երաժշտության փառատոնը, որը ցայսօր կազմակերպվում է ամեն տարի։ Շատերը չգիտեն, որ այս երաժշտական պարզ գործիքը ժամանակին եղել է թագավորների սիրելի նվագարանը։ Անգլիայի ամենահայտնի արքաներից Հենրի 8-րդը երաժշտության մեծ սիրահար էր։ Նա երգեր էր գրում, նվագում էր մի քանի գործիք, ուներ նվագարանների հավաքածու, որը ներառում էր միայն 76 բլոկֆլեյտա։ Մեկ այլ ուշագրավ փաստ. Գերմանացի կոմս Ֆրյուգեր ֆոն Գլոտը, որը վերածննդի դարաշրջանի նշանավոր բանկիր էր, նույնպես չափազանց երաժշտասեր էր։ Նրա նվագարանների հավաքածուն ընդգրկում էր 507 գործիք, որոնցից 111-ը բլոկֆլեյտայի տարատեսակներ էին։ Այսօր, ինչպես էր միջին դարերում, այս անկրկնելի հնչողությամբ գործիքը շատ մեծ ժողովրդականություն է վայելում։ Ամբողջ աշխարհում տարեկան արտադրվում է ավելի քան 3.5 միլիոն միայն պլաստիկե բլոկֆլեյտա։ Իսկ մենք ձեզ այսօր հրաժեշտ ենք տալիս, մինչև նոր թողարկում։ Վեմ ռադիոկայանի եթերում արվեստի երանգներ, հաղորդաշարներ։ Հաղորդման հեղինակ Տաթևիկ Տանանյան, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող Ինես Խաչատրյան, խմբագիր Հասմիկ Գուլակյան, տեքստը կարդաց Սարգիս Նաջարյանը։ Հիշեցնենք, որ հաղորդումը կարելի է ունկնդրել նաև առցանց Վեմ ռադիոկայանի էլեկտրոնային կայք էջում։
Մեր հասցենը 3W.get.vem.am